բժշկությունը և մասնագիտություն է, և հոգեվիճակ է, և առաքելություն է։ Եթե Աստված քո նկատմամբ շրայլ է գտնվել և այդ շնորը տվել է քեզ, դու պարտավոր ես վերադարձնել։ Ինձ մոտ բերեցին պապ ու թոր գերի ադրբեջանցիներ։ Պապի ականջն էր կտրված ու բավականաչափ տհաճ արյունահոսում էր, թորը քերծվածքներ ուներ, իվան թորը 10-12 տարեկան էր։ Բնականաբար, որպես բժիշկ լինելով, բուժօգնություն ցույց տվեցի և թորանը, և պապուն է։ Ես մինչև հիմա հոգիս խաղաղ է և հանգիստ է, որ ես Աստծու ստեղծած մարդ արարածին օգնություն ցույց տվեցի, չնարժեցի, որովհետև նա դաշնամի էր։Վերադառնալու կյանք հիմնական նախապայմանը դա հավատն է։ Պետք է հավատ ունենաս, որ դու կվերականգնվես։ Դու պետք է հավատաս քո բժշկին, դու պետք է հավատաս ինքդ քեզ, դու պետք է կարողանաս նայել խորքը, օրգանիզմիդ խորքը։ Ոտքը, ձեռքը, մարմինը, դա ընդամենը ֆիզիկական պարամետրեր են, ֆիզիկական ցուցանիշներ են, հոգին և ոգին, դրանք այլ են։ Եթե մարդ ունի հոգի և եթե մարդ ունի ոգի, ունի կամք, այդ մարդը կարող է հասնել ցանկացածի։ Իմ ուսանողները սերունդի առավելություն ունեն իմ նկատմամբ։ Եվ եթե իրենք ինձ չգերազանցեն, ամոթ ինձ, տուր առնելուն պես, պետք է 10, աշխարհի օրենքն է, պետք է 10, որ ստանաս։ Լավ բժիշկը դա ազգային արժեք է, լավ բժիշկին պետք է պահել։ Ֆրանսիական բժշկության մեջ այսպիսի ասացված կա, որ յուրաքանչյուր մեծ վիրաբույժ ունի իր փոքր գերեզմանատուն, այսինքն լինում են, ոչ ոք թուղթացի, որ ինքը կատարյալ է, և ինքը կարող է այնպես վիրատել, 1000 վիրատություն անել առանց որևէ բարդության կամ առանց որևէ սխալության։ Պետք է կարողանալ գնահատել պրոֆեսիոնալներին, պետք է կարողանալ գնահատել հենասյուներին, ոչ միայն բժշկության մեջ, ամենտեղ, բոլոր ոլորտներում պետք է կարողանալ գնահատել։ Բժշկի գնահատելը 30 տարի առաջ շատ ավելի ադեկվատ էր, քան հիմա։ Ամենամեծ շնորհակալությունը թերևս նա է, որ արդեն բուժման պրոցեսից, այդ գործընթացից երկարատև ավարտելուց հետո ինքը գալիս է ասում է, տեսեք ինչպես եմ զգալի, և դա ձեր շնորհ։ Դա ամենամեծ շնորհակալությունն է, և դա ամենամեծ երախտագիտությունն է։ Արդյոք ես միշտ ազնիվ եմ հիվանդների հետ, և պետք է նրանց զգուշացնեմ, տեղեկացնեմ նրանց վիճակի մասին, դերևս ինչքան էլ բարդ լինի, կամ ինչքան էլ ծանր լինի, կամ ինչքան էլ անգելանի լինի, և այլն։ Այդ հարցը մի պատասխան ունի, իհարկե, ամբողջ հարցը որն է, իհարկե, այո, թե իհարկե ոչ։